Կրթության, գիտության եւ երիտասարդության նախարարության «Կրթությունը Վրաստանում» նախագծի շրջանակներում վրացական պատվիրակությունը մասնակցում է Հնդկաստանի մայրաքաղաք Նյու Դելիում անցկացվող եռօրյա միջազգային կրթական ցուցահանդեսին։ Պատվիրակությունը, որին մասնակցում է կրթության ոլորտի ներկայացուցիչները, գլխավորում է Վրաստանի կրթության, գիտության եւ երիտասարդության նախարար Ալեքսանդր Ծուլաձեն։ Միջազգային կրթական ցուցահանդեսը բացվել է մարտի 25-ին եւ կշարունակվի մինչեւ մարտի 27-ը։ Ինչպես նշել է Ալեքսանդր Ծուլաձեն, Վրաստանը կրթական կենտրոն է ողջ տարածաշրջանում եւ միջազգային ցուցահանդեսներն օգնում են դրականորեն ներկայացնել Վրաստանի կրթական համակարգի եւ համալսարանների ներուժը միջազգային հարթակներում։ Հենց այդ նպատակով նախարարությունը ակտիվորեն աջակցում է «Կրթությունը Վրաստանում» նախագծին, որպեսզի վրացական բուհերը կարողանան էլ ավելի ամրապնդել միջազգային համագործակցությունը եւ միջազգայնացումը։